Ազգային գրադարանում գրքերը ոչ թե պահպանվում, այլ գնալով փչանում են արժեքավոր գրքերի քարտեզների երաշտական գրականության հսկայական մի հատված վնասվել է։ 10 պապկա, 10 թղթապանակ, մեծ թղթապանակներ են, դրանք չիմանակ փոքր։ Խիստ արժեքավոր, ես եմ ջրերի տակից քաշել, ընդհանրում երկու պապկաները, երկու թղթապանակները պոկվեցին, որտեղ ջուրն լրիվ քանդերբաներ արել։ Գրքերը նման վիճակում են հայտնվել ծնհալի հետևանքով տանիքից թափվող ջրերի պատճառով։ Ուրիշ տարիներ էլ է եղել նման բան, բայց ավելի քիչ ծնհալոց կերել, մի քիչ փորձել ենք փրկել գրքերը։ Պայքարել ենք, դիմել ենք, հնարավորին չափ տեղափոխում ենք այս դարակից մյուս դարակը, այն սենյակից այն սենյակը, գրքերի վիճակը որպիսի բարձրահարկում չլիներ, մենք 5-րդ հարկում տեղավորեցինք։ Ազգային գրադարանի աշխատակիցներն ասում են, խնդիրը լուծելու համար բազմիցս դիմել են պատկան մարմիններին, եւ ինչպես հաճախ է պատահում, ոչ մի արձագանք։ Իրավիճակին տեղյակ է նաեւ մշակույթի նախարարությունը, սակայն ինչպես ասում են, ձայն բարբարո հանապատին։ Գրքի նկատմամբ խնամք չկա, եւ դա միայն մեր պարագայում չի, այլ վերևներից մենք ինչքան էլ ահազանգենք, կա անտարբերություն, ցավալի անտարբերություն, չէ՞ որ այս գրքերի մեծ մասը չեն փոխարինվելու։ Յուրաքանչյուրը իր դարաշրջանով, իր թվականով որոշակի ինֆորմացիա է բերում, որը հետագայում ոչ մի բանով չես փոխարինի։ Այսօր աշխատակիցների ահազանգին արձագանքել է միայն արտակարգ իրավիճակների նախարարությունը, բայց բավական ուշ։ Նախարարության աշխատակիցները ձյունը տանիքից հեռացնելով փորձել են որոշ չափով շտկել իրավիճակը, բայց գրքերի պահպանման բաժիններում կաթոցը չի դադարել։ Մենք հպարտանում ենք, որ պահպանվում է հայկական գանձերը, հավաքում ենք, կատալոգներ ենք կազմակերպում, ահա խնդրեմ ազգային գրադարանում ինչպես է պահպանվում համաշխարային գանձը։ Մշակույթի նախարարության կարծիքն այս հարցի վերաբերել չկարողացանք պարզել աշխատանքային ժամի ավարտված լինելու պատճառով։ Արփինե Գրիգորյան, Վահե Հովսեփյան, Երկիրն այսօր։